Razmazek Luka. Number 7. Razmazek Luka. Hamadiyarsun Mutiashvili Mihaili. Բարձր սիրելի ֆուտբոլասերներ, իսկ ահա այժմ ներկայացնեմ գործակիցները, փոխանցում դուգանային հրապարակ, այստեղ շարունակվում է գրոհը, ակտիվանում են, բավականին շատ են, բայց առայժմ մնում է գնդակը Դավիթ Հակոբյանի մոտ, փոխանցում դուգանային հրապարակ, դիարասուբան, արված է, չեն դեպքերը, երբ այստեղից նմանատիպ խաղարկում է լինում, բայց Դիլան որոշում է խաղարկել և բավականին վտանգավոր է, եթե խաղարկում կրկին Դավիթ Հակոբյան, կլինի փոխանցում դուգանային հրապարակ, ցածրից էր այս փոխանցումը եւ շատ լավ էր ցածրից փոխանցում Արտյոմ Միքայելյանին եւ հիմա փոխանցում դուգանային հրապարակ, Այվազովը հեռացնում է, բայց վտանգը շարունակվում է, այստեղ մեր պաշտպանը բավականին լավ խաղաց եւ դուգանային հրապարակ, այստեղ պետք է փորձել Դավիթ Հակոբյան հեռվից փորձեց արվածել Եվ այնպես չէ, ինտերնետային կայքում, հիմա Դիլան է գրող, կազմակերպում, այստեղ պետք է պաշտպանվել, եւ քարեց Դիլայի մեկ ֆուտբոլիստ եւ հաղթող, դուրս եկավ հեռվից, հարված, Դիլան է գնդակով, վտանգավոր է, այստեղ պետք է հեռացնել, իհարկե, եւ այստեղ հնչում է արդեն մրցավարի Սուլիչը, առաջին խաղակեսից հետո 0-0, պետք է անի, որպիսի փորձի հետ բերել նախ կորցրած եւ Վարդան Միչախչյանը Շիրակն է հիմա գնդակով վտանգավոր կարող է լինել արված եւ այստեղ դարպասապատ Դիլան է գրոհում պետք է պաշտպանվել Անատոլի Այվազովը շատ լավ է այստեղ արդեն չեմպիոնական դիմակայություն հիմա Շիրակն է գրոհում Դիարասուբա փոխանցում Աչեզեր Ստոսկովիչ հարվածում է եւ արվածը բարձր խաղակեսը սկսել Ստոսկովիչն է ակտիվով առաջ փոխանցել փոխանցում դուգանային հրապարակ կարելի է այստեղ Բացել խաղի աշիվը։ Քեզիս գերոհին միացել է Արման Հովանիսյանը, ստանում է փոխանցում, փոխանցում դուգանային հրապարակ, բոլորից բարձր է ցատկում, շարունակում է գրոհել։ Շիրակը։ Արված գոլ! Այսպես աշիվը բացվում է։ Այս պայն ֆանտաստիկ ուրախություն է տրիբունաներում, իհարկե։ Եվս մեկ անգամ կրկնապատկերը Ռումյան Օվսեփյան փոխանցում է կատարում Միչախչյանին եւ Միչախչյան այսպես այսպիսի գնդակ րոպեին Վահան Միչախչյանն է բացում խաղի հաշիվը Հակոբյանը գնդակը մտնում է դուգանային հրապարակ կարելի է հենց այստեղ լուծել այս հանդիպման ելքը եւ հեռացնում են կարծես թե ոչ չի ստացվում Շարունակվում է հարված Վիոլեն Այվազյան աչ Դիարասուբա շատ լավ փոխանցում է պետք է գրավել դարպասը եւ դարպասապա Ռումյան Օվսեփյան Դավիթ Հակոբյան հարված հարված է փոխանցում առաջ Դիարասուբա հարված դարպասապա ներողություն ավելացրել ժամանակի Արման Հովանիսյան փոխանցում դուգանային հրապարակ պետք է գրավել դարպասը ինչպիսի Այո, այդպես էլ կա, Սուլիչը հնչում է, արձանագրվում է Շիրակի հաղթանակը 1-0 հաշվով, բայց սա բավական չէ։ 30 րոպե այժմ, թիմը Շիրակը կարողանա խփի։ Շիրակն է գնդակով, վտանգավոր կարող է ստացվել, Միչախչյանը փոխանցում է կատարում։ Փոխանցում, իհարկե այսպես պետք չէ։ Բարկանալը Գիտ եւ հիմա ակագրո կարող է ստացվել տեսնենք Վահան Միչախչյան շարժվում է առաջ շատ լավ փոխանցում Վիոլեն Այվազյանին պետք էր այստեղից գրավել դարպասը եւ գոլ այստեղ ինչ է պետք ունեցել ոչ պետք չէ ուրախանալ փոխանցում դուգանային հրապարակ վտանգավոր կարող է ստացվել Միչախչյան շրջանցում է շատ լավ է խաղում եւ Միչախչյանը տեսեք ինչպես է շրջանցում Սուրանկյան տակից հարվածում է ես կարծում ձախ Արման Հովանիսյան դուգանային հրապարակ է ուղարկում Դիարասուբա այսպես պետք չէ արվածել շատ լավ դիրքում էր եւ այստեղից կարելի էր արվածել անգամ այնպես որ չլիներ կենտրոնով գուցե ինչ որ օպե ավելացնի մրցավարը կտեսնենք դա Դիլան է գրողում պետք է այստեղ իհարկե այստեղներին մեր ֆուտբոլային գլխավոր խնդիրներից է եղել պահները եւ իհարկե 11 մետրանոց հարված 10 հոգեբանական առումով Եվ վերջ, կարծես թե այո, այս կողմում է լինելու, ձախ կողմում է լինելու, իհարկե
այս կիսադաշտը մեզ համար հաջողակ է, Օվսեփյանից եւ տեսնենք։ Ռոմյան Օվսեփյան, հարված շատ հանգիստ, գոլ, 1-0, 1-0, շատ հանգիստ է իրացնում Ռոմյան Օվսեփյանը այս հարվածը։ Եվ հիմա եւս մեկ անգամ կրկնապատկերը գրեթե քայլելով մոտեցավ Ռոմյան Օվսեփյանը, ստամ վստահություն։ Եվ հիմա հերթը Անատոլի Այվազովի աջող գործողությանն է, Թեյմուրազ Գոնգաձեն է պատրաստվում հարվածել, Անատոլի Այվազովը եթե որսավ, բավականին մեծ հոգեբանական առավելություն կտա Շիրակին, տեսնենք, պետք է, հարված եւ շեղ է ստացվում, գնդակը դիպչում է դարպասաձողին, առավելությունը ասնում է Շիրակին, սա շատ լավ է, Փորձեց կենտրոնով հարվածել Գոնգաձեն եւ ահա այսպես հարվածը դարպասաձողին, իհարկե ամենևին էլ այս պահին խաղադաշտի սահմաններում ամենաուրախ մարդը Դիլայի մարզիչը չէ։ Երկրորդ հարվածը Շիրակից Ռոբերտ Դարփինյանն է մոտեցել գնդակին, այժմ եթե Դարփինյանը գրավի, բավականին մեծ վստահություն կհաղորդի Շիրակին, հարված, գոլ, նույն անկյունը եւ ինչպես Ռոմյան Օվսեփյանը, Դարփինյանը նույնպես գնդակը եւ դարպասապահը ուղարկեց, գնդակին եւ դարպասապահին ուղարկեց հակառակ անկյուններ եւ հիմա 2-0 է դառնում աշխիվը, Շիրակ այս պահին ունի առավելություն եւ եթե այստեղ Դիլան գոլ չի խփում, Շիրակը մեծ առավելություն է ստանում, հարված, Անատոլի Այվազովը փրկում է եւ որսում է այս գնդակը 2-0, Անատոլի Այվազովը ամբողջ հանդիպման ընթացքում անառիկ պահեց սեփական դարպասը 11 մետրանոցներին, նույնպես առայժմ գոլ չի ընդունում մեր դարպասապահը 2-0, սա շատ մեծ առավելություն է, որը Շիրակը իրավունք չունի ձեռքից բաց թողնելու։ Յուլեն Այվազյանն է գնդակին մոտենում, ահա տեսեք ինչպիսի տեսարան է Շիրակի պայեստայիններին։ Յուլեն Այվազյան, այժմ պետք է գրավել դարպասը, սա շատ կարևոր պահ է։ Այվազյան, հարված, գոլ, 3-0, 3-0 11 մետրանոց հարվածներով եւ եթե հիմա Յուլեն Այվազովը որսում է գնդակը կամ Դիլայի ֆուտբոլիստը դիպուկ չի հարվածում, Շիրակը դուրս է գալիս հաջորդ փուլ։ Արժանի է իհարկե, Շիրակը ամբողջ խաղի ընթացքում շատ լավ ֆուտբոլ է խաղացել։ Լուկա Ռազմաձեն է մոտեցել գնդակին, կարող է Դիլայի համար ամենավճռորոշ հարվածը լինել։ Ռազմաձեն, հարված եւ այո, առաջին գնդակն է հայտնվում Անատոլի Այվազովի դարպասում, բայց իհարկե հոգ չէ բացարձակ։ Սա եթե հիմա Շիրակը գրավում է դարպասը, հաղթում է ընդհանուր դիմակայությունը, կարող է վերջինը լինել այս հարվածը։ Վերջինը կարող է լինել Դավիթ Հակոբյան, ամբողջ խաղի ընթացքում ակտիվ էր, Շիրակի 10 համարը կարող է հաջորդ փուլի ուղեգիր տալ Շիրակին, տեսնենք, հարված, գոլ, Շիրակը հաջորդ փուլում է, Շիրակը հաջորդ փուլում է, արժանի հաղթանակ Գյումրիի ակումբը, շնորհավորում ենք, կարողանում է 11 մետրանոց հարվածներով հաղթանակի հասնել վրացական Դիլայի նկատմամբ, Գորի քաղաքը ներկայացնում այս թիմը եւ տեսնում ենք ինչ է կատարվում Դիլայի պայեստայիններին, վերջ, շնորհավորում ենք Շիրակին, Դիլանն արդեն կարող է վերադառնալ, այրենիք վերադառնալ